Ոստիկանության Արաբկիրի բաժնի քրեական հետախույզները ապօրինի թմրանյութ պահելու, օգտագործելու և վիրացնելու կասկածանքով Կորեայի զորում ձերբակալել և բաժինեն տեղափոխել Էջմիածնի բնակիչներ 19 և 20-ամյա երկու երիտասարդի։ Անձնական խուզարկությամբ 20-ամյա երիտասարդի մոտ հայտնաբերվել է 5 գրամից ավելի դեղնականաչավուն զանգված։ 5 գրամից ավելի նմանատիպ զանգված էլ հայտնաբերվել է 19 տարեկանի մոտ։ Պարզվել է, որ Telegram-ի միջոցով վիրացնելու նպատակով նրանք մայրաքաղաքի տարբեր հատվածներում տեղադրել են 1 տասնյակից ավելի փաթեթներ։ Ձեռնված քրեական վարույթի շրջանակներում իրավապահները հայտնաբերել են արդեն իսկ տեղադրված դեղնականաչավուն զանգվածով փաթեթները, որոնց քաշը ընդհանուր 15 գրամից ավելի էր։ Նաև խուզարկվել է 20-ամյա երիտասարդի Toyota Magnish-ի ավտոմեքենան, հայտնաբերվել են դեղնականաչավուն զանգվածով փաթեթներ, ընդհանուր 92 գրամից ավելի։ Նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։